Բարև բոլորին, ուրեմն շատ շտապ լայվովոզում տեղի ունեցած իրադարձության մասին խոսիմ։ Կներեք, որ գրական լեզվարչում խոսելու ու վերահասկանում անաղ դա հասկանալվա, որովհետև շատ ահավոր ներվային վիճակում և կրլանչում։ Գրական լեզվա բացատրիմ ինչա տեղի ունեցալ, ուրեմն ես հիմա գտնվում եմ ոստիկանության Արաբկիրի բաժանմունքում, ստեղից քիչ առաջ շտապոկության ավտոմեքենան դուրս է կակեցալ, հարազատ ախպորս Արամ Երիցյանին, ոստիկանները ինչ-որ բարեկային ծառայողները ավելի կոնկրետ, ավտոմեքենան ոչ թույլատրելի վայրում իբրև թե կայանելու համար մոտեցել են և խոսակցության ընթացքում այդ արդյունք հապեր գազը փչել երեսին, ահավոր ծեծի ենթարկել, ձերնաշխտաները հացրել և տեղափոխել ոստիկանության Արաբկիրի բաժանմունք, հիմա իրա ձեռը կոտրած, թաթի մատերը կոտրած և աչքերը ընդհանրապես չի տեսնում, գլուխը ուռած վիճակում, ինքը գտնվում է ոստիկանության Արաբկիրի բաժանմունքում։ Ներկայացան շտապօգնության աշխատողները իրան հիմա բժշկական զնությանը ենթարկում, մոտ կես ժամ ինձ սպասել տուալ, միջև ես ներկայանամ իրա մոտ, այդ ընթացքում իր այդ խոսակցությունը էին տանում, որ ինձ դրա մասին, այսպես ասած, լրիվ չտեղեկացնի,